Բարի օր հարգելի հետևորդներ, եթերում է IBC լուրերի ժամը 12-ի թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ, նախ կարևորը համառոտ։ Կերկարաձգվի Արշակ Սրբազանի կալանքը, դատարանը հրապարակել է որոշումը։ Ինչու են 6 եպիսկոպոսներ մեղադրյալի աթոռին, կկայանա արդյոք եպիսկոպոսատ ժողովը։ Ինչ է քննարկվում Վաշինգտոնի միջազգային կրոնական ազատության գագաթնաժողովում, ինչ օրակարգ պետք է թելադրի Հայաստանը։ Արևմուտքը ճնշում է, թե գործակցում, Ռուսաստանը հերթական անգամ խոսել է Հարավային Կովկասում արևմուտքի ակտիվացման մասին։ Իսրայելը պատրաստ է ցանկացած սցենարի, ինչով է սպառնում Նեթանյահուն։ Քիչ առաջ հրապարակվել է Մայրաթորի դիվանապետ Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանի կալանքը երկարաձգելու վերաբերյալ որոշումը։ Առաջին ատյանի դատարանը Կարեն Ֆարխոյանի նախագահությամբ գրեթե 5 ժամ քննելուց հետո որոշել է Սրբազանին կալանքի տակ թողնել ևս 2 ամիս։ Դեկտեմբերին ձերբակալված Արշակ Սրբազանին ազգային անվտանգության ծառայությունը կանոնավորել էր քննչական կոմիտեում հարցաքննությունից հետո։ Մայրաթորի դիվանապետը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը։ Քննչական կոմիտեի վարկածով Արշակ Սրբազանը իբր հրահանգել է թմրամիջոց գցել Նոր Հայաստան Նոր Հայրապետ շարժման ակցիայի մասնակիցներից մեկի պայուսակի մեջ, նպատակ ունենալով վարկաբեկել շարժման մասնակիցներից մեկին, որը պահանջում էր վեհափառ Հայրապետի հրաժարականը։ Վերջին օրերին գործի շուրջ աղմուկը նոր թափ է ստացել։ Պատճառը շրջանառվող տեղեկություններ ըստ որի անհետացել է քրեական գործով միակ իրեղենապացույցը թմրանյութի գլանակը։ Դատարանի բակում երեկ այս թեմային անդրադարձել է նաև Արշակ Սրբազանի պաշտպան Սերգեյ Հարությունյանը։ Այս պահին որևէ ստույգ պաշտոնական ինֆորմացիա չկա, թե դա համապատասխանում է իրականությանը, թե չէ, կփորձեմ ամեն դեպքում այսօր քննիչներին տեսնելով ճշտել։ Ինչ վերաբերում է մարտավարության տեսանկյունից, այո, կարծում եմ դա ինչ-որ արժեքավոր բան կփոխի, մնացածը ժամանակը ցույց կտա։ Հույս կա, հույս միշտ կա, մանավանդ գործի մանրամասներին տեղակ լինելով, այդ հույսը իրավական պետության պարագայում կլիներ համոզմունք։ Վերջին անգամ տեսակցել եմ 3-ի առաջի օրը, տրամադրությունը ինչպես մի շատ լավ էր, այս ամենին կարելի ասել իր բնավորությանը իր տեսակին հարիր կերպով շատ կարելի ասել հումորով է վերաբերում, եթե ոչ հեգնանքով, գիտակցելով հասկանալով, որ այս ամենի նպատակը եւ պատճառը նմանատիպ սրբազաններին, ինչպիսին է ինքը, Բագրատ Սրբազանը, Միքայել Սրբազանը, մեկուսացնելն է, Մկրտիչ Սրբազանը, մեկուսացնելն է, որպեսզի այն արշավը, որ տեղի ունենում հայ առաքելական Սուրբ եկեղեցով դեմ, իրականացվի ավելի մեծ թափով։ Միաժամանակ պաշտպանն ուշադրություն է հրավիրել նաև քննչական կոմիտեի նախաձեռնած նոր վարույթի վրա, որի շրջանակում մեղադրյալի կարգավիճակ են ստացել Մայրաթորի 6 եպիսկոպոսներ եւ 1 քահանա։ Հարությունյանի կարծիքով այս քայլերը նպատակ ունեն խոչընդոտել սրբազանների եւ վեհափառի մասնակցությունը եպիսկոպոսատ ժողովին։ Նախորդ կանխատեսում էինք, որ դա տեղի ունենալու, որ ամեն ինչ արվելու է, որպեսզի եւ վեհափառի եւ սրբազանների ելքը կանխվի Հայաստանից, որպեսզի այն ժողովը, որ տեղի է ունենալու, չլինի, դա սպասելի էր, կանխատեսելի էր։ Գիտեք, ամեն ինչ արվում է, որպեսզի այդ արշավը հայ առաքելական եկեղեցու դեմ, որ այդ ամոթալի արշավը, որ իրականացվում է, իրենց նպատակին հասնեն ի կատարածվի, բայց ես դեռևս տարի ու կես 2 տարի առաջ եմ հարցազրույցով նշել, որ չի կարող մի խմբակ հաղթել 1700-ամյա եկեղեցուն, որը անցել է մողոլ թաթարներով, բոլշևիկներով, արաբներով, տարբեր արշավներով, արշավանքներով եւ միշտ հաղթած է դուրս եկել։ Մայրաթորի 6 եպիսկոպոսներն ու 1 քահանան մեղադրվում են դատական ակտի կատարմանը խոչընդոտելու համար։ Խոսքը վերաբերում է Մասյացոտնի թեմի նախկին առաջնորդ Գևորգ եպիսկոպոս Սարոյանին առնչվող դատական ակտին, որը վեհափառի որոշմամբ կարգալույծ էր հռչակվել։ Մայրաթորը կանգնել է բարդ ընտրության առաջ, թե ինչ պայմաններում կկայանա եպիսկոպոսատ ժողովը, Սեդա Մակարյանի ռեպորտաժում։
Նոր խոչընդոտներ եպիսկոպոսած ժողովին ընդառաջ։ Քրեական վարույթ է նախաձեռնվել ժողովի մասնակից 6 եպիսկոպոսների դեմ։ Դատարանի որոշումը չկատարելու մեղադրանքով։ Հանգստյան օրերին 6 սրբազաններն ու ժողովի քարտուղարական աշխատանքները համակարգող քահանան Տեր Մովսեսն անցկացրել են քննչական կոմիտեում։ Հոգևորականների նկատմամբ խափանման միջոց է ընտրվել երկրից չհեռանալու որոշումը։ Այս քայլը հակա իրավական ապօրինի քայլ է եւ եւս մեկ անգամ ապացուցում է, որ իշխանությունը ուղիղ միջամտություն է իրականացնում եկեղեցու ներքին գործերին։ Ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Առաքելյանը պնդում է, քննչական կոմիտեն կատարում է իշխանության հրահանգները։ Նրանց նպատակն է խոչընդոտել Ավստրիայում սպասվող եպիսկոպոսատ ժողովի կազմակերպումը։ Այստեղ ողբերգություն չլիներ, ցույց ավելի կլիներ, որովհետև Նիկոլ Փաշինյանի եւ իր կցորդ հանդիսացող իրավապահ համակարգի գործողությունները ուղղակի արդեն անընդունելի են բոլոր առումներով, արդեն նույնիսկ չեն էլ կարևորում, որ գոնե իրավական շղարշը պահեն իրենց գործողություններից, իսկ ամբողջովին լեկտիվություններով համեմված գործողություններ են անում չթաքցնելով։ Ստեղծված իրավիճակում օրհասական է եպիսկոպոսատ ժողովի անցկացումը։ Մայրաթոռը տրամադրված չէ չեղյալ հայտարարել ժողովը, բայց ինչ ֆորմատով կկայանա այն մայրաթոռը դեռ չունի հստակ որոշում։ Եկեղեցու բնականոն կյանքի խոչընդոտում է սա, կրոնական կազմակերպության ներքին գործերին խառնվել եւ դրան խոչընդոտել է։ Ամեն ինչ արվում է, որ մայրաթոռի բնական կյանքը, բնականոն կյանքը խոչընդոտվի։ Վաղը Նիկոլ Փաշինյանը քնից կարտանա, մի հրաման կարձակի, որ օրինակ ասենք եկեղեցականները այդ այսու ինտերնետ կապ պիտի չօգտագործեն, եւ ասենք on-line էլ չեն կարող ժողովը գումարենք։ Ըստ Հայաստանի մայրօրենքի իշխանության գործողություններն ապօրինի են, ասում է փաստաբան Մարինե Ֆարմանյանը։ Սահմանադրությամբ էլ եկեղեցու ներքին գործերին պետությունը խառնվելու իրավունք չունի։ Այնտեղ հանցագործություն չի կատարվել, չի եղել քրեորեն հետապնդելի որևէ արարք, որ կսպառնա անձի կյանքին, անվտանգությանը, գույքին եւ այլն։ Սա կրոնական հոգեվոր ուխտով իրար հետ կապված հոգեվոր միաբանության գործն է եւ պետության միջամտությունը այդտեղ անթույլատրելի է եւ հանցավոր է։ Հոգևոր գերագույն խորհրդի անդամ սրբազանները տեղի ունեցածը զավեշտ են համարում։ Պատահական էր սրբազանների դեմ հարուցված վարույթը հենց այս ժամանակահատվածում։ Հովնան սրբազանն այդպես չի կարծում։ Չեմ կարող այս մարդկանց գործողությունները, քայլերը գուշակել, բայց իրենցից ամեն ինչ հնարավոր է։ Անկախ ամեն ինչից զրուցակիցներս կարևորում են վեհափարի դիրքորոշումը։ Կարևոր է, որ մայրաթոռը չտրվի սադրանքներին ու շարունակի կատարել իր ազգապահպան ու ազգային գործունեությունը։ Սեդա Մակարյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Արդեն 2 օր է Վաշինգտոնում ընթանում է ամենամյա միջազգային կրոնական ազատության գագաթնաժողովը, սահմանադրագետ Գոհար Մելոյանը անդրադարձել է գագաթնաժողովի կարևորությանը եւ նշել, որ չնայած պաշտոնական Երևանի դիրքորոշումն ու իշխանության լծակներին, ընդդիմությունը շարունակում է միջազգային հանրությանը ներկայացնել Հայաստանում կատարվող հակաիրավական եւ հակաեկեղեցական գործողությունները։ Ինչ օրակարգ պետք է թելադրի Հայաստանը գագաթնաժողովում, լսենք։ Հաշվի առնելով այս հիմնարար կարմիր գիծը եկեղեցու հետ փոխհարաբերությունների փորձում ենք մեր ձայնը լսելի դարձնել եւ փորձում ենք միջազգային հանրությանը մատուցել մեր երկրում կատարվելիքը, իսկ միջազգային կրոնական ազատության գագաթնաժողովի համար կարծում եմ սա էական նշանակություն ունեցող իրողություն ու իրադարձություն է, որովհետև Հայաստանի Հանրապետությունում հայ առաքելական Սուրբ եկեղեցու ներքին կանոնական հարցերին միջամտություն այն դեպքում, երբ սահմանադրությունը ուղղակի այն թույլատրելի է դա համարում, այն հասանելի դարձնելը, մատուցելը այս տեղեկատվությունը էական նշանակություն է ունենալ, որովհետև սա կարող է աշխարհի համար դառնալ նախադեպ։
Նիկոլ Փաշինյանին ու Իլհամ Ալիևին վաղը Աբու Դաբիում կհանձնեն Զայեդ մարդկային եղբայրության մրցանակները։ Փաշինյանի այցը մեծ զրույցում հաստատել է նրա մամուլի քարտուղարը, իսկ Ալիևի մասնակցության մասին տեղեկացել են ադրբեջանական լրատվամիջոցներից։ Մինչ Նիկոլ Փաշինյանը մեկնում է Աբու Դաբի դեռ չկնքված հայ-ադրբեջանական խաղաղության համար Զայեդ մարդկային եղբայրության մրցանակ ստանալու, տարածաշրջանում ձևավորվում է մեկ այլ կարևոր քաղաքական օրակարգ։ Առաջիկա օրերին Հայաստան է գալու Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահ J.D. Վենսը, որի այցը ըստ ամերիկյան կողմի նպատակ ունի Հարավային Կովկասում առաջ մղել Թրամփի վարչակազմի խաղաղության եւ բարգավաճման օրակարգը։ Այցին անդրադարձել է միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը։ Հարկ է նշել, որ այդ առավելությունը ձեռք է բերվում նաև տարածաշրջանի ամենաթույլ օղակի շահերի հաշվին, ինչը ռեալ պոլիտիկի դառը, սակայն իրական դրսևորում է։ Այդուհանդերձ սա չեմ դիտարկում որպես միայն Թրամփի վարչակազմի հաղթանակ, քանի որ նման սցենարների մշակումներ բնորոշ են եղել Ամերիկայի Միացյալ Նահանգների բոլոր վարչակազմներին, սկսած 1991 թվականից եւ դրանք փուլ առ փուլ կյանքի են կոչվել։ Իմ գնահատմամբ Թրիփը այս փուլում դեռևս Ամերիկայի Միացյալ Նահանգներին ապահովում է բիզնես ներկայություն Հարավային Կովկասում, սակայն այն ունի ներուժ բիզնես ներկայությունը վերածելու ամերիկյան ռազմավարական ներկայության, մի բան, որը երբևէ գոյություն չի ունեցել։ Իդեպ Իրանի նկատմամբ հարված չկիրառելու հարցում դեր է խաղացել նաև այն հանգամանքը, որ նման քայլը կարող էր բացասական ազդեցություն ունենալ Թրիփի կյանքի կոչման կամ դրա ժամկետների վրա։ Իսկ մինչ Վաշինգտոնը փորձում է ընդլայնել իր քաղաքական ու տնտեսական ներկայությունը Հարավային Կովկասում, Մոսկվան արձագանքում է արդեն ծանոթ կոշտ հռետորաբանությամբ։ Ռուսաստանը հերթական անգամ զգուշացնում է տարածաշրջանի երկրներին, ակնարկելով, որ արևմուտքի ակտիվացումը չի բխում նրանց իրական շահերից։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Մոսկվան վստահ է, որ Հարավային Կովկասի երկրները, այդ թվում Հայաստանը, հասկանում են, որ Բրյուսելի եւ Վաշինգտոնի հայտարարած բարի մտադրությունների հետևում իրականում սառը քաղաքական հաշվարկներ են։ Լավրովի խոսքով արևմուտքի համար այս տարածաշրջանը, որի հետ Ռուսաստանը պատմականորեն եւ անբաժանելիորեն կապված է, դիտարկվում է ոչ թե գործակցության հարթակ, այլ ճնշման գործիք։ Մի տարածք, որի միջոցով հնարավոր է ճնշել Ռուսաստանին։ Հայաստանի ղեկավարության արտաքին կապերի դիվերսիֆիկացման գիծը չի ենթադրում ավանդական դաշնակիցների հետ գործակցության դադարեցում։ Կողմնորոշում դեպի այն միավորներ եւ դաշինքներ, որոնք ցանկանում են մեր երկրին ռազմավարական պարտության հասցնել։ Հայաստանի հետ Ռուսաստանի հարաբերությունները հիմնվում են պատկառելի իրավապայմանագրային բազայի վրա, որն ամրագրում է դաշնակցային կարգավիճակը։ Ժողովուրդներին միավորում են դարավոր բարեկամությունը, ընդհանուր պատմությունը, քաղաքակրթական եւ աշխարհայացքային մտերմությունը։ Այս հայտարարությանը զուգահեռ Մոսկվան փորձել է եւս մեկ անգամ հստակեցնել Հայաստանի շուրջ իր սպասումները։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտնել է, որ Հայաստանը շարունակում է մնալ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ իր բոլոր իրավունքներով եւ պարտավորություններով։ Միաժամանակ նշվել է, որ Ռուսաստանը ակնկալում է, որ Երևանը չի փոխի իր ռազմաքաղաքական ուղղվածությունը եւ չի շարժվի հակառուսական դաշինքների տրամաբանությամբ։ Մերձավոր արևելքում լարվածությունը շարունակում է պահպանվել։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ երկիրը պատրաստ է ցանկացած սցենարի եւ զգուշացրել է, որ Իսրայելի վրա հարձակողները կբախվեն ծանր հետևանքներին։ Այս զարգացումների ֆոնին Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ Կիևը վերջնական որոշում է կայացրել Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը ճանաչելով ահաբեկչական կազմակերպություն։ Նրա խոսքով ահաբեկչությունը չի կարող արդարացնել աշխարհաքաղաքական հաշվարկներով։ Ըստ Զելենսկիի որոշումն արդեն հրապարակվել է Ուկրաինայի անվտանգության ծառայության կայքում։ Ռուս-ուկրաինական պատերազմի ավարտի մասին հեռախոսով զրուցել են Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը եւ Հնդկաստանի վարչապետը։ Զրույցի ընթացքում կողմերը քննարկել են նաեւ կարևոր տնտեսական հարցեր։ Ըստ կողմերի հրապարակված տեղեկության, Ամերիկայի Միացյալ Նահանգները նվազեցնելու է մաքսատուրքերը 25%-ից 18%, իսկ Հնդկաստանը պարտավորվում է գնել ավելի քան $500 միլիարդ ամերիկյան ապրանքներ։ Միջազգային մյուս լուրերը ռեպորտաժում։
Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին X-ի իր միկրոբլոգում գրել է, որ վերջերս Իրանում տեղի ունեցած անկարգությունները կազմակերպել են Իսրայելը եւ Միացյալ Նահանգները։ Ըստ իսլամական պետության հոգևոր առաջնորդի նրանք գործի էին դրել իրենց ամբողջ ներուժը, սակայն ձախողեցին։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը կարգադրել է միջուկային բանակցություններ սկսել Միացյալ Նահանգների հետ։ Ըստ իրանական լրատվամիջոցների երկու երկրների միջև առաջիկա օրերին բանակցություններ սկսելու հնարավորության մասին պնդումները հաստատել են Իրանի արտաքին գործերի նախարարության աղբյուրները։ Թեհրանում գտնվող Եվրամիության բոլոր դեսպանները կանչվել են Իրանի արտաքին գործերի նախարարություն։ Ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայիլ Բաղային։ Նա նշել է, որ Եվրամիության կողմից իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը ահաբեկչական կազմակերպություն ճանաչելու ունի պատասխան եվրոպացի դեսպաններին ԱԳՆ կանչել է նվազագույն քայլն է եւ որ այդ ուղղությամբ միջոցառումներ կձեռնարկվեն։ Ստամբուլում Միացյալ Նահանգների հյուպատոսության առջև ցուցարարներն այրել են Թրամփի եւ Նեթանյահուի նկարներով պաստառները։ Եռակողմ բանակցություններին օր փուլին ընթառաջ Վլադիմիր Զելենսկին հանդիպել է ուկրաինացի պատվիրակների հետ։ Նրա խոսքով ռուսական եւ ամերիկյան կողմերի հետ հանդիպումներ են սպասվում չորեքշաբթի եւ հինգշաբթի։ Վերջին 100 տարվա ընթացքում Ռուսաստանը հարձակվել է առնվազն 19 երկրի վրա, հայտարարել է Կայա Կալասը։ Այս երկրներից ոչ մեկը երբեք չի հարձակվել Ռուսաստանի վրա։ Մենք պետք է Ռուսաստանից զիջումներ ստանանք նրանց ռազմական բյուջեի, բանակի կամ միջուկային զենքի սահմանափակումների վերաբերյալ, ասել է ԵՄ գլխավոր դիվանագետը։ Շաբաթ օրը կայացած ընթրիքի ժամանակ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը կատակով հայտարարել է Կանադայի, Գրենլանդիայի եւ Վենեսուելայի անեքսիայի մասին։ Մենք չենք պատրաստվում ներխուժել Գրենլանդիա, մենք պատրաստվում ենք գնել այն։ Ես երբեք մտադիր չեմ եղել Գրենլանդիան դարձնել 51-րդ նահանգը։ Ես ուզում եմ Կանադան դարձնել 51-րդ նահանգը, Գրենլանդիան կլինի 52-րդ նահանգը, Վենեսուելան կարող է լինել 53-րդը, ասել է Միացյալ Նահանգների ղեկավարը։ Եգիպտոսում 15 մետր խորությամբ սողանքի հետևանքով երկու խանութ անցել է գետնի տակ, միջադեպի հետևանքով երկու մարդ վիրավորվել է։ Փլուզումը տեղի ունեցել մոտակայքում շինարարական աշխատանքների հետևանքով։ Չեխիայում տասնյակ հազարավոր մարդիկ հանրահավաք են կազմակերպել հաջակցություն երկրի նախագահ Պետր Պավելի։ Ցույցերի հիմքում Ֆիլիպ Տուրեկին շրջակա միջավայրի նախարարի պաշտոնում նշանակելու վերաբերյալ երկրի նախագահի եւ արտգործնախարարի միջև սուր հակասությունն է։ Նորվեգիայի թագաժառանգ արքայադստեր Ավակ Որթին երեքշաբթի դատարանի առաջ կկանգնի մի շարք մեղադրանքներով, այդ թվում բռնաբարության գործով։ Մարիուս Բորգ Հոյբիին մեղադրանքի առաջադրվել օգոստոսին երկարատև հետաքննությունից հետո։ Մեղադրական եզրակացությունը ներառում է 38 կետ, որոնց թվում են բռնաբարությունը, նախկին զուգընկերուհու նկատմամբ բռնությունը, մեկ այլ զուգընկերուհու նկատմամբ բռնության դրսևորումները եւ 3.5 կիլոգրամ մարիխուանա տեղափոխելը։ Այլ մեղադրանքների թվում են մահվան սպառնալիքներ հնչեցնելը եւ ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները։ Սեդամ Ակարյան, Նոնա Գևորքյան, ABC Media։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում ու TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ Ես Սվետլանա Պետրոսյանն եմ, ABC լուրերի հաջորդ թողարկումը եթերում կլինի ժամը 15-ին։ Տաղավարում կաշխատի իմ գործընկեր Գառնի Մութաֆյանը։